Ինչ է անում պաշտոնաթող ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, հարցը ուղղվում է նրա փեսային Հայաստանի Հանրապետական խմբակցության պատգամավոր Արթուր Գևորքյանին։ Հանգստանում է, վայելում է իր հանգիստը։ Ես չեմ տեսել պարոն Գասպարյանին, որ լուսի մնա, և չեմ կարծում, որ ծանր տանի։ Մյուս հարցը Վալերի Օսիպյանին է վերաբերում, որը փոխարինեց Վլադիմիր Գասպարյանին։ Շատ բարի։ Այսինքն ավելի պրոֆեսիոնալ է, քան նախկինը, պարոն Գևորքյան։ Դրա համար ժամանակ է պետք։ Ներկայացնելով Վալերի Օսիպյանին, վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ նա կոռումպացված չի եղել, արդյոք համակարգից հեռացվածները կոռումպացված են եղել։ Ասաց Նիկոլ Փաշինյանը. Ես ոնց կարող եմ չկիսել, եթե ես չունեմ փաստեր, որ տվյալ մարդը կոռումպացված է եղել։ Դուք ուզում եք դեզի մեջ ասեղ գտնել, մի փորձեք։ Ամեն ինչ շատ հանգիստ է, շատ խաղաղ է, նորմալ է, տանք ժամանակ, ժամանակը ցույց կտա, նոր կառավարություն է ձևավորվել, ես ուզում եմ, որպեսզի իրենց մոտ հաջողվի և լավ աշխատեն։ Արշակ Հակոբյանին, որը եղել է Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի պետը և որի նկատմամբ այժմ գործ է հարուցված Նիկոլ Փաշինյանի ակցիաների ժամանակ քաղաքացիների նկատմամբ բռնություն կիրառելու համար, Արթուր Գևորքյանը մի պահ չմտաբերեց։ Եթե հիշացնեք, այդպես անուն ազգանունով չէ, որ ասում եք, ինչպես դեմ երկար տարիներ ծառայել է իր ղեկավարին և կարծում եմ այդ երկար տարիների աշխատանքային ստաժը արդեն իսկ խոսում է նրա երևի թե բարձր որակների մասին։ Նա գոհ է, որ քաղաքացիական անհնազանդության շարժումը հանգուցալուծվեց խաղաղ ճանապարով, սակայն չի կարծում, որ զարգացումները պետք է հանգեցնեն ազգային ժողովի արտահերտ ընտրությունների։ Այդ բոլոր ուժերը ժամանակին արտահայտվել էին և գոհունակություն էին հայտնել ընտրությունների վերաբերյալ։ Եվ չի կարելի կասկածի տակ դնել արդեն անցած ընտրությունները։ Արթուր Գևորքյանը չէր սպասում, որ Նիկոլ Փաշինյանը կդառնա վարչապետ, սակայն միաժամանակ չի կարծում, որ դա արդյունք է Հայաստանի Հանրապետական կուսակցության վարկանիշի անկման։ Ես միշտ ազնիվ եմ եղել և հիմա էլ ազնիվ կգտնվեմ։ Եթե ես գոհ չէի մեր թիմի շատ աշխատանքներից, դա չի նշանակում, որ ես կողմ եմ իշխանապոխությանը և կամ այն մարդկանց, ովքեր եկել են իշխանություն, բայց ես դեմ չեմ, որ նրանց մոտ լավ ստացվի։ Ըստ Արթուր Գևորքյանի, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը պետք է ներքին աուդիտ անի ու գնահատի իր սխալները, լուրջ քայլերի գնա, եթե դա չլինի, չի բացառվում, որ ինքն էլ դուրս գա կուսակցությունից։